Շնորհակալություն, մեծ հարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության չզեկուցվող հարցերից մեկով հավանություն տվեցինք Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագրի ստորագրմանը, որով 66 միլիոն և 100 հազար եվրո կհատկացվի դպրոցաշինությանը։ Սա ուզում եմ հիշեցնել, որ մեր սեյսմիկ անվտանգության ծրագիրն է, որով նախատեսված է 46 դպրոց կառուցել, հիմնականում ընտրված են Հանրապետության ամենավատար վիճակում գտնվող և մեծ մասամբ խոշոր դպրոցները, նրանցից 16-ը կառուցված են, 19-ը կառուցման ընթացքում են, մյուսները նախագծման փուլերում են։ Ինչու է այս լրացուցիչ գումարի կարիքն առաջացել, որտեղ սկզբնական փուլում տպավորություն է եղել, որ այս դպրոցների մի մասը կարելի է հիմնանորոգել, ոչ թե նորը կառուցել, բայց ընթացս ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ արդյունավետ չի և շենքերը այն վիճակում չեն, որ հնարավոր է հիմնանորոգել, բոլորի պարագայում բացի մեկից նոր շենք է կառուցվում, դրա համար լրացուցիչ ֆինանսավորման անհրաժեշտություն է առաջացել և աշխատանքները ֆինանսների նախարարությունն իրականացրել է և համաձայնագրի կնքմանը հավանություն ենք տալիս։ Շատ լավ։ Դե լրացուցիչ ֆինանսավորման ֆինանսավորումը և առաջացել է և դեռ առաջանա, այնպես որ մենք պետք է նախ այդ ծրագիրը հաջողությամբ ավարտենք և հետագայում մտածենք, թե ինչքանով ենք հետաքրքրված նույն ծրագրի, նույն գործընկերների, միջազգային գործընկերների հետ աշխատելու առումով։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ոսկա հարց համար 29-ի մասին է, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի վրա կարգ սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։